ես Լիլիթն եմ, շնորհակալություն եմ հայտնում Գագիկ Աբգարյանից, ընտանիքի կողմից։ Ունեմ 7 երեխա, որից մեկը հիվանդանոցում էր, հիմի դուրս ա գրվել, գնացել բարեկամից տուն, իրա բուժումներն ա ստանում։ Ուրեմն, քանի որ ես իմացա, որ գյուղը շատ սահմանամերձ է ու ահավոր ճանապարհներ էր գալուց տեսա, նու, հիմնականում անանցանելի է, քանի որ այդ վիճակն է, գյուղում էր ասացիք, որ բժիշկ չկա, երեխային սիստեմանները, բանը, սրսկումներն անի, թոքաբորբեր, չէ, բալիկը։ Հա։ Տարել եք բարեկամի տուն, որ այնտեղ բժիշկը, հա։ Իրան լավ ազգում այնտեղ։ Հա։ Իսկ գիտի, որ կով ենք բերել։ Հա, Եվ ինչ ուրախացել հա։ էր։ Շատ ուրախացավ։ Շատ լավ է։ Քանի օրից կգա։ Երևի մի շաբաթից հետ։ Շատ լավ է։ Առողջ կաթ կխմի, կլավանա։ Իրա քուրիկ ապերիկներն էլ առողջ լինեն։ Իրենք շնորհակալ ենք բոլորից։ Կարելի է, չէ, կովին նկարենք։ Կարելի է, կարելի։ Ես կովն ա, Գագիկ ջան, ապրես, գոյեմ, շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն լինի, շատ-շատ Աստծուց գոյեմ, ձեզնից էլ է։ Իսկ կով պահած եք, չէ՞։ Այո։ Ո՞նցն ա ձեր աչքով էս կովը։ Լավն ա, ցավ։ Հավանել եք։ Այո։ Հղի ա, չէ՞։ Այո։ Շուտով ձագ կտա, ասեցին։ Երբ ա ձագ տալու, տեղյակ եք։ Չէ, մարդ էլի։ Հա, իսկական ժամանակը, չեն կանաչ դուրս գա, շատ կաթ տա։ Շատ գոյեմ, Աստծո օրհնությունը։ Հաջողանենք, երեխեք։ Աստված պահի ձեր հրաշք, գեղեցիկ ընտանիքը։ Շնորհակալ ենք։